Մերոնք գետը կայքի եթերում ես շարունակում եմ։ Մերոնք շարքը բարև ձեզ։ Եվ այսպես, ինչպես եւ երևի թե նախատեսվում էր, 5-րդ շարասյուն կոչվածը, այսպես ասած, ռուսական աբոզին լծված մարդիկ շարունակում են ջուր պխտորել։ Այս անգամ, ինչպես եւ բոլոր անգամները, ինչ որ մի խաղակարտ են ճարում, որը շահարկում են։ Այդ խաղակարտը Արցախն է։ Արցախը, այսպես ասած, Ղարաբաղը մորս կանչն է տարբերակով, բայց շատերի համար այդ մորս կանչը դարձել է Հայաստանում իշխանություն բռնելու ձևաչափ։ Սա է նրանց մոր կանչը, իշխանությունը մեզ տվեք, ուրիշ բան չկա։ Երեկ լսում էի Արցախի այդ պետնախարարը խոսում էր, ես չգիտեմ, այդ ոչինչ չասող տեսքով արարածները որտեղից հայտնվեցին, ոնց դարձան իշխանություն, ոնց եղավ, ոնց մոռացան, այդ նույն Արայիկ Հարությունյանից սկսած տարիներ շարունակ Բակոյի եւ չգիտեմ Չբակոյի հետ նստել եւ ուղղակի հոշոտել են երկիրը։ Չգիտեմ թանկարժեք հյուրանոցներն իրենց համար սարքել, բիզնեսներ են արել, բայց մոռացել են ինչպես պիտի պատրաստվել պատերազմի։ Այն, որ պիտի ամեն օր իրենք պատրաստ լինեին, չեն եղել։ Այն, որ պիտի անեին, որ այս օրը չընկնեինք, չեն արել, բայց հիմա այսօր փոխարենը մատ են տնգում ու ասում են, դե Հայաստանը, գիրակ Հայաստանին, հոշոտեցիք Հայաստանին, հոշոտեցիք մեր զինվորին, թքեցիք մարդկանց հոգու մեջ։ Դա անշուշտ չի նշանակում, թե Արցախը մեզ համար, այսպես ասած, արժեք չունի, թե մենք հայաստանցի ու ղարաբաղցի ենք, չէ։ Պարզապես դուք ձեր պաշտոնի մեջ, ինչպես Բաղդասար աղբարը կասեր, պորնիկ գտնվեցաք, ամբարո գտնվեցաք, տրվեցիք աջուձախ, թքած ունեիք երկրի վրա, եւ մենք բոլորս ձեր թքած ունենալու, ձեր պորնկաբարով ապրելու արդյունքում ստացանք այն, ինչ ստացանք։ Եվ հիմա այս ղզիկավարի, վայ, մեզ օգնեք, օգնելու ձևերը պիտի գտնեք։ Ու դուք շատ լավ գիտեք դա որն է։ Ու դուք շատ լավ գիտեք, ձեր եսի դեմ ոչինչ չեն կարողանել, եթե այդ եսը ճիշտ կազմակերպեք։ Բայց դուք անգամ այս դեպքում, այսպես ասած, մի ձեռքով նայեք անում, մյուսով այնպես եք անում, որ Հայաստանում, չգիտեմ, այդ խղճահարության, այդ վայ ես ինչ ամենաթողություն արեցին, այս արին, այն արին, դրա ֆոնին Հայաստանում իշխանություն փոխվի։ Ովքեր գան, արդեն գիտեք, ռուսական աբոզին լծված մարդիկ։ Ես էլի եմ ասել ու էլի եմ ուզում կրկնել, ռուսատյացություն չկա իմ որևէ, այսպես ասած, խոսքի մեջ, ես ռուսատյաց չեմ։ Ես շատ հստակ ձեզ հետ միասին մենք տեսնում ենք, ռուսական էլիտա կոչվածը կամ իշխանություն կոչվածը այսօր կարող է սա անել, վաղը նա անել, այսինքն սրանք հույս չեն։ Նույնը Ամերիկան կարող է անել, նույնը, չգիտեմ, Ֆրանսիան, վերջի վերջո, մենք Կիլիկիայի պատմությունն էլ ունենք, բայց դա լինում է այն դեպքում, երբ մենք մեզանից ոչինչ չենք ներկայացնում։ Իսկ ինչ ենք արել մենք մեզ, որպեսզի մեզանից մի բան ներկայացնենք, կարծես թե ոչինչ, այդ 30 տարիները մենք ուղղակի մսխեցինք։ Մինչ հաղորդման բուն թեմային անդրադառնալը, ինչ ես ասացի, շարունակությունը պիտի լինի, հիշեցնեմ վարչապետ Նիկոլ Փաշինյանին, որ Վճռաբեկ դատարանի որոշումը, որը բեկանման ենթակա չի, ձեր կադաստրի կոմիտեն դեռ չի իրականացրել, պարոն Փաշինյան։ Իդեպ Մհեր Գրիգորյանի անունը որ տրվում է, ճիշտ ասած, ես ասել եմ, որ չեմ կարտում, թե Մհեր Գրիգորյանը այդքան մանրախնդիրը սրա մեջ մատ ունի, բայց հակառակը դեռ Մհեր Գրիգորյանն էլ չի ապացուցել, եւ դեռ Վճռաբեկ դատարանի որոշումը օդի մեջ է։ Գերագույն դատարանը պատկերացրեք, որ որոշում եք ասել, որը կատարում է, ինչ որ կադաստրի կոմիտե, ինչ որ իրավաբաններ, ինչ որ խաղեր են տալիս, ինչ են ուզում։ Արդյոք շան գլուխը թաղված է փող վարչապետի պաշտոնը զբաղեցնող մարդուն, ես չգիտեմ։ Բայց սա փաստ է, ամեն օր, ամեն ժամ պիտի ասեմ, պարոն Փաշինյան, նախորդ անգամ նաև ասացի, ձեզ պիտի ինչ-որ մեկը հայհոյի, որ դուք կառավարության նիստում ոչավել, ոչ պակաս անդրադառնաք, չէ, սա հենց հայհոյանք է, երբ որոշումը Վճռաբեկ դատարանի չեն կատարում
ձեր աշխատողները։ Սա հայհոյանքից վատ է, սա հետին հայհոյանք է։ Եվ այդ հայհոյանքը համարեք փոխանցում եմ ձեզ, դա հայհոյանք է։ Կամ փակեք վճռաբեք դատարանը, կադաստրի կոմիտեի եւ ձեր նոր նշանակած մարդկանց ասեք թող գնան մարդկանց, այսպես ասած, տնական ձանեն կամ ճնաշեն անեն, իրենք որոշեն, էլ այդ դատարանը չեք պահում։ Կամ ես կար հարցը լուծեք եւ նման հարկարքի հարցերին ուշադրություն դարձրեք։ Այսպես չի կարող լինել։ Եթե դուք մտածում եք, որ միտեղ կթուկովի պես թողնե իրեն կթեն, հետո քացով տալիս է դույլը թափում։ Ձեր իշխանությունը այս պահի կամ որոշողակներ հենց այդպես էլ անում են, պարոն Նիկոլ Փաշինյան։ Չմոռանաք, չեք արել, պատասխան չկա, մեղավոր եք, ճիշտ չեք կառավարում։ Սա մեկանման ենթակա չի, ձեր դեմքն է։ Սա իմ իջայրոց, իդեպ, Patreon ծրագիր կա, որով իմ ունկնդիրները կարող են նվազագույնով հովանավորել իմ ծրագրին։ Շնորհակալ եմ, ովքեր արդեն բաժանորդագրված են այդ ծրագրին։ Ես մի ընկեր ունեմ, մարտական ընկեր, ռազմի ընկեր, հայտնի ընկեր, հետախուզության, այսպես ասած, առաջամարտիկներից ու առաջնորդներից մեկը, ով ժամանակին իր բարձրագույն գործը թողել է եկել Հայաստան, եկել ու պատերազմի առաջի օրից լծվել պատերազմին, երբեմն նստում ենք ու սկսում խոսել, ինչ չարեցինք, ինչ պիտի լիներ, որ մենք չարեցինք, այսօր այդ մասին կխոսեմ, այն իլրումն Արցախի այդ հարցի եւ Արցախի կլորիկ դեմքով կամ այն անգամ քարակուսի ասեցի, օի բան էս էս քնքուշ խոսքերի, տղամարդկությունը հանած պահվածքին, երեկը մոռացած պահվածքին, մենք նստում ու եւ վեր ենք լուծում միասին, թե լսի, ինչ անենք, բա ինչ չարեցին այդ 30 տարիների ընթացքում, եւ մենք չգիտենք այս պահին ինչ է արվում, արվում է մեր բանակը պետությունը ամրացնելու ճանապարհին ուղղակի կոնկրետ քայլեր։ Տեսեք, ինչ որ զենք բերել հասցնել Հայաստան, դեռ ոչինչ չի նշանակում։ Երեք դա չեն արել, 30 տարի չեն արել, բայց երբ որ 44 օրյա պատերազմը պայթեց, այսպես ասած պատկերավոր ասում ենք, բանը ձիարշավարանի ձիեր էինք, ասենք թե կրվողները կրվում էին, այն մնացածը ծափ էին տալիս, երկիրը պիտի հաղթեր պատերազմը, բանակը չէ, բանակն ու երկիրը մեկ պիտի լինեին, բանակն ու երկիրը մեկ չեղան, այստեղ ոչինչ չէր փոխվել, այնտեղ կրվողը կրվում էր, այստեղ ինչ որ մարդիկ գալիս էին, վայ, չգիտեմ, մի քիչ փող տանք, մի քիչ էս անենք, այն մեկը ծախախոտ էր բերում, զին կոմիսարիատներում անմարդկային հերթեր, ոչ ոք չգիտեր ով ուր պիտի գնար։ Սա այդ որ մոբ ռեսուրսից են ասում, չգիտեմ, մոսիններն ու էսենը, այդ մոբ ռեսուրսի կազմակերպելն անգամ այդ 30 տարիների ընթացքում Արայիկ Հարությունյանները եւ մյուսները ոչինչ չարեցին, ոչ ոք չգիտեր, թե ինքը ուր պիտի գնար, ոչ մի զին կոմիսարիատ չգիտեր, ամեն ինչ խոճուճ, հենց միայն իմ զավակի պատմությունը բավական է, 44 օր մասնակցեց կրվին, 44 օր ինդորական զանգում էին, ասում էին, ձեր տղան պիտի գա զին կոմիսարիատ, չի գալիս, ուր է, ասեմ, հո դուք ապուշ չեք, արդեն 5 օր այնտեղ է, 10 օր այնտեղ է, իրենք անընդհատ հեռաձայնում էին մեկ թաղապետարանից, մեկ չգիտեմ զին կոմիսարիատից, այդքան անուղեղ անկազմակերպ իրավիճակ էր, այնինչ երբ ընկերոջս հետ նստում վերլուծում ենք, ասում, լսի, 30 կրպակն անգամ կարող էր կազմել պետության պաշտպանության բաղկացուցիչ մասը, 30 կրպակ, այո, 30 կրպակով կարող եք, այսպես ասած, վարկ ստանալ, չեք կարող զինվորագրել մարդկանց, միայն պետությունը պիտի իր պահանջները ճիշտ դներ, ճիշտ կազմակերպեր, այնքան գործարաններ ունենք, այս գործարանները այսօր պիտի իմանան, որ համարժեք կետով ռազմական իրավիճակներում իրենք պարտավոր են լինել աշխատել պետության համար։ Կոկակոլայի օրինակը հենց այնպես չբերեցի նախորդ իմ հաղորդման ժամանակ։ Այո, գործարաններ կան, որոնք պիտի պատրաստ լինեն պատերազմի ժամանակ իսկույն փոխեն իրենց պրոֆիլը, փոխեն, որ ճանապարհը որ փակեն, փամփուշտը էստեղ արդեն արտադրվի, եւ ոչ թե Իվանը կտա, թե ասենք Վրաստանը կփակի, թե Իրանը
չի թողնի որ կան։ Դու պիտի այստեղ քո պատերազմին մասնակցելուն պատրաստ լինես։ Այ այդ 30 տարվա մեջ այդ ամեն ինչը չչարվեց։ Հիմի մտահոգություններս ի՞նչ էր։ Բա հիմա արվում է թե չէ։ Հիմա արդյոք մերոնք մտածում են, որ այ արտակարգ վիճակներ որ լինի, ի՞նչ պիտի անենք։ Ի՞նչ պիտի անենք, այսպես գրում ենք, նշում, նշումներ անում, ասում ենք լավ։ Այսօր ի՞նչ կարող է անել եւ անում են թե չէ։ Սուրեն Պապիկյանի ղեկավարած կառույցում, ասենք միջև 6 ամիս ժամկետում կարող են վերլուծել կազմակերպությունների ձեռնարկությունների կարողությունը, նշանակությունը, իրենց կանոնադրություններում բանել նորացնեն եւ իմանան, որ պարտադիր կետ կա ռազմական իրավիճակի անցում, եթե մենք ռազմաճակատային կամ պատերազմական իրավիճակում հայտնվենք։ Իսկ որ մենք կարող ենք հայտնվենք այդ հաստատ։ Պատրաստ է պետությունդ, պետությունդ, այն որ արկղերով, չգիտեմ, ծխախոտ, մխախոտ էին բերում, երեխեքը անպատող էին հավաքում, ինչ որ մեկ արկղով բաներ բերում, GPG-սնում ասում էր, հետո բացում տենում էին իր մոր 5 օրերն է։ Պատերազմի համար ամեն ինչ լավ է, էլի։ Եվ այդ կարգի մարդիկ իրենց գործը արած էին համարում եւ արեցին ու գնացին։ Ուրեմն այն ձեռնարկությունները, ովքեր ունեն ռազմական արտադրանք տալու հնարավորություն, դրանք պիտի հաշվառված լինեն։ Ովքեր որտեղ էլ որ կարող են վերապրոֆիլավորվել ժամերի ընթացքում, դրանք էլ պիտի պատրաստ լինեն։ Անկամ անբարած պիտի լինի այն հնարավոր, այսպես ասած, զապասը, որով իսկույն կփոխվեն ռազմականը։ Եթե մենք դա չենք անելու, մենք վաղը լեզուներս հանած հավիպես պիտի սպասենք, թե բայց հերոսը պիտի դարձի, չի տալու։ Պատերազմը սկսեց, չի տալու։ Ժամանակը ցույց տվեց։ Վաղը կարող է ռուսը Թուրքիայի հետ, այսպես ասած, լեզու գտնի եւ ասի՝ «Միքսել դուք ես կոմից եկեք ծեցելու հայերին»։ Այդ մարդու համար, այդ իշխանության համար դա էական չի։ Մոռացեք բարեկամություն։ Քո ամենալավ բարեկամը դու ինքդ ես։ Եթե դու քեզ այդ բարեկամություն չես անում, այդ Արայիկ Հարությունյանների, բանի Ռոբիկների, Սերժիկների կարգավիճակում ես հայտնվում։ Դու քեզ չես հարգում, ինչու՞ պիտի ես քեզ հարգեմ։ Ո՞վ ես որ դու։ Հայաստանը այդ իրավիճակի մեջ հայտնվեց։ Հայաստանը հայտնվեց այդ իրավիճակի մեջ։ Սկսած, այսպես ասած, զինկոմիսարների միջոցով նորմալ ծրագիր մշակելուց եւ Սփյուռքին ներգրավելուց, անգամ Սփյուռքի ներգրավումը, այդ որ պետք է պետությունը համակարգի, այն մարդիկ, ովքեր կան, նրանց գաղտնի տեղաշարժից սկսած, հնարավոր, այսպես ասած, ծախսերից սկսած, կազմավորելուց սկսած, մինչ այդ ամեն օր պիտի աշխատանք տարվի, ոչ բարձրաձայն, բայց պիտի տարվի մեր պաշտպանության նախարարը տանում է, թե չէ, ես չգիտեմ։ Ես Սփյուռքում, Ամերիկայում ականատես եղա, թե ինչպես էին, այսպես ասած, այստեղի անհատները գնում եւ փողեր հավաքում։ Հա, ասում էին, մեկ ասում էր, ես չգիտեմ, ռազմական էս ինչ բանն եմ սարկում, ինձ փող տվեք։ Ինչ որ մարդիկ հավաքում էին հերոստացույցերով, այսովերով, մեր պաշտպանության նախարարությունը, Պապիկյան, Սուրիկի եւ մյուսները տեղեկի, որ մարդիկ էստեղ Հայաստանի անունից ասենք ասում են բանեմ, չգիտեմ, ես ինձ զենք եմ ստեղծում։ Հնարավոր է պետության մեջ մի անհատը զենք ստեղծի, Սփյուռքն էլ մեզ փող տա։ Դուք պաշտպանության նախարարություն, ձեր, այսպես ասած, ընդհանրապես հյուպատոս կա, դեսպան կա, տեղեկանում եք, որ ձեր անունից Սուրեն Սարգսյանը ասենք չգիտեմ, ինչ որ համակարգ է սարքում, դրա համար էլ ընդեղ այդ մարդկանց խափում են կամ չեն խափում, փող են վերցնում։ Դուք տեղյակ եք, համագործակցված է, կա հնարավորություն, որ մի անհատ ձենք ասարքում, դուք էլ տեղյակ չեք։ Կամ էլ դա պաշտպանության նախարարություն չի, կամ էլ դուք ծուլացող, զլացող ինչ որ արարածներ եք։ Սփյուռքի հետ սկսած այն մարդիկ, ովքեր չեն կարող մասնակցել, բայց կարող են գումարներ փոխանցել, այդ ամբողջը պիտի ես գլխից պատերազմական իրավիճակում դուք համակարգված ունենաք։ Սա շատ կարևոր է։ Եթե պատերազմը հերթական անգամ, իսկ ամեն վարկյան կարող է մեր դուրը թակել, սա վախեցնելու համար չէ, տղան նրա համար է, որ կռվի։ Հա, կռվի, բայց կկռվելու ենք, բայց կազմակերպել է պետք։ Այսօր պիտի կազմակերպեք, որ վաղը, ինչ որ մարդիկ դռնեդուր չընգնեն, չգիտեմ, անվադողեր ու ծխախոտի տուփերը վաստալով բերեն, թե բերում եք, ում ենք տալիս։
իրավիճակը ցույց տվեց նախորդ պատերազմի, որ մեր քաղաքական կուսակցություններից սկսած, որ մեծ-մեծ դուրս էին տալիս, ավանակի մեկն են, ընդհանրապես երկիր թալանել են։ Նրանցից մեկն ու մեկի մտքով անցել է այս հարցերը բարձրացնել։ Մեկն ու մեկի, դնենք մի կողմ, սիրեմ, չսիրեմ, դաշնակա, հնչակա, դուք այս հարցերը բարձրացրել եք։ Պաշտպանության հետ կապված մտածել եք, ինչ եք արում, թե ընդհանրապես այս մարդկանց խաբել եք, եկել ընտրվել, հերթական անգամ հենց պատերազմը եղել, բարձր ճառեր ասել, հետո ասել գնայինք մսաղած դառնայինք ապել։ Բա դառնայիք, բա որ չեք մտածել, ձեռք չեք տվել այս գործին, այսպես ասած զարկ չեք տվել, պիտանի չեք եղել, բա մսաղած հենց դուք պիտի դառնայիք, այն երեխեք ինչու պիտի դառնային։ Որևէ իշխանավոր իր մեղքի բաժինը սկսած առաջի, երկրորդ, չգիտեմ ինչ որ այդ ղեկավարներից մեկը զգաց, ասել ես անասուն եմ, ես այս ամբողջը չեմ արել, ես ռազմական, այսպես ասած ստրատեգիական, ռազմավարական քաղաքականությունը չեմ արել, այսօր այս մեր այսօրվա իշխանությունները այս մասին մտածում են թե չէ, այսօր այս ԱԹՍ-ների, այսի ենի ժամանակաշրջանում մեր բնական պաշտպանությունները, մեր սարերը, կիրճերը կարող են դառնալ պիտանի և պաշտպանություն, և այսպես ասած բունկեր, և արտադրամաս, և այլն, և այլն։ Մտածում եք այդ մասին, թե որը պրտնում է երիկն ու գնում եք ձեր կանանց կողքը քնելու, որ ես ինչ հերոս նախարար եմ, կամ վարչապետ եմ, կամ ուժեղ տղա եմ։ Շատ կարևոր է, այն ինչ ստեղծվում է այսօր սկսած ճարապարներից, այսից ենից, կոպեկ չարժե, եթե դուք այս մասին չեք մտածում, դրանք պաշտպանելու մասին չեք մտածում, չի լինելու այսպես։ Կարևորագույն հարցեր են, և այդ հարցերի շուրջ ես ուզում եմ հարցնել պարոն Սուրեն Պապիկյանին, մասնագետների հետ խոսացած կակ, մարդիկ էլ ձեզ չեն հավատում շատ շատերը, այն որ գալիս են ռազմական փորձագետ են խաղում, իրիկունը ինտերնետով մի բան են կարդում, գալիս են ձեզ ասում են, վայ, ՆԱՏՕ-ի, չգիտեմ, ռազմավարություն, այն մարդ, ռազմավարություն ՆԱՏՕ-ի ու ՄԱՏՕ-ի չկա, այդ հիմար հեքիաթների, ռազմավարությունը լինում է ելնելով քու, այսպես ասած, կլիմայից միջև ճարտարապետությամբ ու երկրի ռելիեֆից ու այս ձերից։ Այն ինչ կարող ես անել խաղաղ օվկիանոսի ափին, չես կարող անել Արարատի փեշերին կամ Արագածի փեշերին։ Այստեղից պիտի բխի այդ ամեն ինչը, այդ մասին լուրջ, հմուտ մասնագետների, հետախույզների ես ինի հետ խոսում եք թե չէ։ Ամենամեծ վատությունը ժամանակին այդ Մոսի անունով նարեց, այդ 50 տարեկան տղեկին սաղին զորացրեց, ասեց ջահելները պիտի գան, ով չէր կարող մարդ դառնալ, գնաց դարձավ սպա, վերջում 44 օրային սաղ փախան, որովհետև կաշարք էր ու փող էր զինվորական ակադեմիա ընդունելը, ծանոթ էր, օրինակելի են բերել, Կամբաթը լացեր լինում, ասում է առաջնագծում, ասում էր ես 10,000 դոլար եմ ձեր, որ Կամբաթել եմ, ինձ այդ փողը պետք չի թողեք, գնամ տուն։ Այս անասնաբարով պահվածքին հիմա վերջ տրվում է, հիմքերը դրվում են, ուզում եմ հավատալ, որ դրվում են, բայց արդյոք բավարար արագությամբ ու չափով։ Այստեղ է խնդիրը, և երբ ներքին ու արտաքին թշնամին, քանի որ միշտ ակտիվ է, այդ թշնամին խփելու է մեր ամենացավոտ տեղերին։ Կան, այսպես ասած, եզրույթներ, որ նշում են, ճիշտ ասած, վախենում եմ բարձրաձայն ասել շատ բաներ, չի կարելի ասել, և իմ խնդիրը չի, այսպես ասած, փնովեմ, ասեմ ինչ վատնեք դուք, ավելի լավը փորձեք դառնալ, և այն խնդիրները, որ պիտի փակ դռների հետևում քննարկվի, և լինի, այսպես ասած, ուղենիշ ամբողջ պետության համար, բանակի և ռազմավարությունից ինչ անենք, ինչ ենք անում, ինչպես եք անում, հեքիաթներին չհավատակ, այդ սուտի փորձագետներին ռադարեք, իրական այդ գործը հացը հացարին տվեք, իրական այդ գործով մասնակցած մի հետախույզի հետ խոսել եք, նորմալ հետախույզի, թե գրածով հետախույզ եք տեսել, օրինակ, հետախույզ, ով գործել է և գիտի ինչպես են գործում, կազմակերպել է, և մեկը, որ կարդացել է, թե ինչ է հետախուզությունը, տարբերությունը զգում եք, ում հետ եք խոսում, ինչ եք ճշտում,
ինչ ունենք, ինչ խնդիրներ կա, որ չի լուծվել, որ պիտի լուծվեր եւ հիմա պիտի ընթացքի վրա դրվի, այսպես ասած։ Ահա այս մտահոգությունները եւ մեր իրականությունը այս մտահոգություններով զբաղվելու մտահոգություն է տալիս։ Չգիտեմ ինչպես ստացվեց ասածս, բայց շատ կարևոր է, որ շատ լուրջ դինեք։ Չմոռանաք այս տիպի հարցերը։ Դատարանի որոշումն անգամ այս երկրում չի դառնում իրականություն։ Սա աբսուրդ է։ Սա հայոյանք է։ Բոլոր իշխողների հարց է։ Ինչ կարգի հայոյանք ուզում եք սրատակ դրեք, սա հայոյանք է։ Դուք ինքներդ ձեզ եք ձեռարարում, թե ժողովրդին, թե դրա համար ինչ-որ մեկը պիտի տենդեր շահի, որ կադաստրի կոմիտեն ինչ-որ բան անի։ Այո, այն օրը գրել էին, տենում են, ինչ-որ դոմիկներ են դրած։ Ո՞վ է ասում, որ պիտի դոմիկներում աշխարհի աչքի առաջ ձեր զորամասերը լինեն, մեր զորամասերը։ Այնքան տեղեր կա, Ջեբրայել կոչվածում մարդիկ հեռաձայնում էին, ասում էին, «Էսա խփելու են, այդ զինվորներին հանեք այդտեղից, արա, այ անասուններ», ու չհանեցին։ Ու չհանեցին, զորամասում այդ երեխեքը վարվեցին։ Հասկանում եք, ինչ տեղի ունեցավ։ Կողքն այդքան անտառու, քարանձավու տեղ կար, ոչ ոք դա չարեց։ Մի ամբողջ զորամաս գրեթե գլխովին ոչնչացավ։ Ոչ հետախուզություն ունեիք, ոչ առաջախուզություն ունեիք, բայց ինչ ունեիք։ Արայիկ Հարությունյանն էր, որ նախագահ էր, վերընկած էր այնտեղ։ Այդ երեխեքի ուրվականները չեն գալիս։ Հիմա ինչ եք հերոս խաղում Արցախի, չգիտեմ ինչ եք խեղճացել։ Տղա չեք, տղերքին հավաքեք իրար գլուխ։ Պիտի պաշտպանեք ձեր եսը։ Հայաստանն էլ միջազգային հարթակներում պիտի ասելիքն ասի, ինչպես ասենք արտգործ նախարարն ասաց իրեք։ Այդ ինչի եք նվնվում, վայ աման Հայաստանը վատնա, որ ձեր էշերին բերեք էստեղ, մի ուրիշ ավանակ բերեք, ձեր պես մտածող ու թալանող։ Ահերիք հա։ Ես էլ որ չլինի, ումից եք բողոքելու, ինչ եք անելու, ում եղա չեղացնեք շվացնելու, ձեր որակ է սա։ Բա այսպես ո՞ր եք տանում։ Ինչու գնացիք հայտ ներկայացրիք նախագահ ու նախարարիները, որ ինչ անեք, որ նվնվակ, որ չմտածեք այն ամեն վարկյան, որ այնտեղ ամբարազ լինի, որ վերջում գաք այն պոչե ոտների արանքը կոխող շամպես նվնվակով վնգստակ, թե աման հաց եմ ուզում, բա մտածեիք, բա ով պիտի մտածեր, բա այդ ինչ է, այսքան միլիարդներով փող մտավ Հայաստանից, ինչ էիք անում։ Հերթական անգամ խունջիկ-ունջիկ էիք գալիս, փող էիք կպցնում։ Սա է մեր իրականությունը և մեր երկրի, մեր իշխանության լավա վատ աշատակիչը անելիքները սա են, չէ կանի, վայ ձեզ, ավատացեք ինձ։ Չմոռանաք Patreon ծրագրի միջոցով հովանավորել իմ հաղորդաշարին։ Մենք միշտ չի, որ այսպես ասած մեր ցանկություններն է, էլի եմ նախորդ անգամ էլ ասացի, ինչ լավ կլիներ ծառ ու ծաղկից խոսեինք, բայց առայժմ խոսում ենք չարած, չկատարվող, խնդիր ստեղծող, չգիտեմ, այնպիսի երևույթներից, որի մասին ես չպիտի բարձրաձայնեի, բայց երբ ես զգում եմ, որ համարժեք աշխատանքներ չի տարվում, սկսած բանակից վերջացրած դատարանի որոշումները կայացնելուց, լացս գալիս է։ Եթե չունեք այդքան պատասխանատվություն, կորեք գրողի ծոցը։ Ո՞նց եք ապրելու հետո, եթե այս խնդիրները հավուր պաշտաճի չսկսեք կարգավորելը։ Գիտեմ, որ շատ է, ով է ասում, որ մեկ ասում է, «Ախ, Նիկոլն ինչ անի, այդքան մեղ խեղճ Նիկոլ»։ Այ մարդ խեղճա, թող գնա իր տանը նստի։ Խեղճ չկա, վերցրել ես պատասխանատվություն, անում ես, արա, ավելին արա։ Ես ասում եմ, դատական համակարգում ես արդը չի լուծում, ծիծաղի առարկա ենք դարձել, ասում են Նիկոլն ինչ արի, բա ովանի։ Իմ խմբագրությունը սա է, եթե իմ անունից, իմ կայքում որևէ Պողոս խոսում է, կանգ Նիկոլ Փաշինյանի սիրած լեքսիկոնից, ես եմ թույլ տալիս, որ խոսի։ Եվ ես եմ ասում, Պողոս, այսքան ասա, եթե հայոյում է, էլի եմ ես թույլ տալիս, եթե առանց իմ իմանալու հայոյում է, ուրեմն ես ավանակի մեկն եմ,
ես իրավունք չունեմ այդ կայքի ղեկավարը լինել։ Ոնց ուզում եք ասած հասկացեք։ Պետությունը ստեղծում է բանակային ռազմավարություն վաղը հատուկ իրավիճակների համար։ Մտածում է այս մասին։ Թղթով չէ, իրականում։ Վաղը ինչ ենք անելու։ Նորից պիտի գնանք, չգիտեմ, արկերով ծխախոտ փոխանցենք մեր կրվողներին, հետո էլ ասենք էլի կրվեցինք։ Հո ասելով չի, հիմա կարակ չկրվեք, փորձեք ամեն ինչ անենք, որ չկրվենք։ Վայ մեզ, եթե մեկ էլ այդ ուխտը մեր դռանը չոքեց, պարտության ուխտը։ Ինչև է, բայց ամեն ինչ լավ է լինելու, կհանդիպենք։